Քաշի, քե հետ քաշի պատի տակով տանենք։ Դու արի։ Դե են քաշելու։ Հա։ Կերքիցը տե, ես գա։ Ինձ թվում է լավ է։ Դու կերքից ես գա։ Uff. Kalisa. Kalisa. Hala nana, uzmen de tsrnen. Tori paragayum sens es anum. Զգուշ։ Ինչքան ձուկ կլինի մեջը հայրիկ մոտավոր։ Մի 100 կիլո կլինի։ Մի քիչ ավել, 150-160։ Չէ, աշկաչապով էլ։ Ես կասեմ 200 կիլո։ Որ սենց թորը ներքև են սխմած պահում, այդ արդեն հենց քա բանի մասին ասում է, քաշի մասին։ Արի։ Թոմը էլ էս ուզելի քաշել։ Հա։ Всё, վարձրիր։ Հա։ Լավա։ Ուրաս աչոկս։ Հա, հենա։ Գնացինք։ Գնացինք։ Օյ, մի հատ լավ մեծ զուկա եկի։ Լավ արա։ Ոբաս։ Ուբաբաբաբա։ Ռես մեծին նայեք, էսի փախած զուկա։ Հələ սրան նայեք, ինչքան մեծ է։ Մոտ 2 կիլոգրամ։ Խոստը։ Ոայ, ես քուսակ ջուր արի դնձի։ Ոհ։ Հրաշք չլի ձուկը, դա չափսերը նայեք։ Լրի գործը գետի ձուկը լինի։ Գանձը։ Ես այսի քցելու ենք մի ամիտ ջուրը։ Եթե հենց։ Հինա։ Ես իքսեմս դե։ Հա։ Այ հետա։ Լավ էլ մեծա։ Հաշվում ես հաշիվ ինչքան է։ 78։ 78։ 79։ Հələ ինչ հա գծած դքներա։ Նկար։ Հələ ստե։ 81։ Սարտիրովկա են կանոն դքերը մեր պահին։ Ես։ Ուֆ, քորի մեջ զուկնա։ Տեք սպասի, ինձ ես արդիրովկա կանեն, գետը կտեղախուխենք արդեն վերևի բարսանգերին է։ 95 Ոշ լավն է, չէ։ 96 Աշխատանքի ժամանակ նաև կարմրախայտ է եկե։ Հեսա ձեզ ցույց տամ կարմրախայտներից։ Մեկը մեծ է, ոնց որ մեկը մի քիչ փոքր է։ Ուրա հելել են վերև, հեսա մեկը եկա։ Հրաշք։ Լավ, քսի ջուր ախտը։ Քսի, ընտիրա։ Են մեկ ուրաբա։ Ոայ քու։ Հեսա մեկը։ Հրաշք։ Են մեկ էլ հեսա։ Քսի, քսի գնացան։ Ոայ, ջուր է լանք։ Տեք ոսկեգույն իշխանը։ Նայք իշխան սիրուն ա։ Հələ նայի ուչի թողում բրնեն, նայիք ստեղ, ոսկեգույն իշխը, եվ ես կուսնչի, ես էլ է, ես տարի իկրայ է տալու։ Այս ես։ Ստանդարտ չափը սարդիրովկա ենք, առանձնացնում ենք, որ հետո անվաճար քարվի, համ կերակրվի, որպեսզի երբ որ ձուկը դառնա համապատասխան ուտելու, հա,
արդեն լինեն այսենց մաքուր բասեյների մեջ, ջան, ինչ սիրուն է։ Հրաշ։ Համնել են, որ աննկարագրելի է լինելու։ Երբ որ ես նաև միևնույն ժամանակ երակրում եմ Իսպանիայից ներմուծված մեր դիբակ կերով, որ փորձեք դուք ձեր կարծիքը կասեք անպայման որակի հարցը։ Շատ սիրուն զուկ է, բայց էս այլի։ Մրոխայտներ, ուր այն զույկով, օրո, մեկ, տարոյ, երկուսն իրար հետ, եթե կարաս, բաբշե գեղեցկություն կլինի, այլի։ Հստե, օրո, ես այլ մեկն է, օրո, օրո, շան, սիրունություն է, հրաշա, հրը կողի էլ այսա կարմրախայտի որձը գեղեցկություն, հրը վրակողի թոնա տերևը հնայի, հրնայի, վաղ, հելը սպասի այրի, մեր պատը նկարան Սյո, լավ, հլ ես հրաշքին, հլ ես հրաշք, հրաշք, մայրեր են մեր ես տարվ, ահագ տեսնենք աստված առաջ։ Հենում եմ տենում, լստել, կարմրախայտը, կիլոյից ավելա, չէ ես եսել։ Ովորո, եսի դաժը մատը լստել, ճան որ է շիտ սիրունա, ճանքը, այսա գեղեցկություն ա կարմրախայտը, հլստե, հարը չեմ ուզում ձերտա, հարը իրա հրաշկ տեսքը, ու ես սորել, ես ինչ սիրում ա, արի, արի, իլոյի պավել ա, ձերով չի էլելում բրնում, լա, ձերով չեմ բրնում, հրեղրի նախշեր է, ես ինչ սիրում ա, հարի, �